Լուսատիտիկը եւ Անխել թռչունը։ Լեռներում կապիկների վայրի մի խումբ էր ապրում։ Մի օր, երբ եղանակը ծրտում է, խեղճ կապիկները մրսում էին եւ որոշում են կրակ վառել եւ տականալ։ Հանկարծ տեսնում են մի լուսատիտիկ, նրանք կարծում էին, թե դա կրակ է եւ սկսում են ցախլացնել լուսատիտիկի վրա։ Ծառի ճյուղին նստած էր մի թռչուն, ով հեռվից նայում էր կապիկներին։ Թռչունը որոշում է միջամտել եւ խանգարել նրանց եւ ասում է. «Իզ ուր եք փչում, կարակ չէ, չի վարվի»։ Կապիկները ուշադրություն չեն դարձնում նրա խոսքերին եւ շարունակում են համառորեն փչել։ Շրջակայքով անցնում էր մի որսորդ։ Նա ասաց թռչունին. «Իզ ուր ես նրանց խորհուրդ տալիս, միևնույնն է, չեն լսելու»։ Թռչունը ականջ չի կախում որսորդի խրատին եւ կրկին ասում է. «Կրակ չէ, չի վարվի»։ Կապիկները կատաղում են թռչունի ճղճղոցից եւ օգնած ու բարկացած բռնում են եւ փետուրները քամուն տալիս։ Առակը ցույց է տալիս, որ ասողին լսող է պետք։